Հարկաստու է սրվա համար։ Ուրեմն առակած 3-ի 18-ը հիշում եք, միացես լավ խոսք է գրված, ես շատ եմ ես խոսքը հիշում պատգամների մեջ։ Ասում է, նա կյանքի ծառ է բոլոր իրան գտնողների համար։ Եթե դու Հիսուսին գտել ես, դու կյանքի ծառն ես գտել։ Հավատա, այդ է նույն կյանքի ծառն է, դե Հիսուսը ծառ չէ, այսինքն նույն արդյունքն է տալի քո կյանքում։ Այն որ Եդեմի պարտեզի մեջ կար, մեղանչելուց հետո Ադամն ու Եվան էլ հնարավորություն չունեին մոտենալու կյանքի ծառին, որովհետև իրավունք չկար, քերուբենները բոցեղեն սրերով պաշտպանում էին։ Բայց գիտեք, երբ որ Հիսուսը քավություն արեց մեր համար, մենք հիմա իրավունք ունենք մոտենալու այդ կյանքի ծառին։ Հավատա ամեն անգամ, երբ որ դու հպվում ես Հիսուսին, դու կենթանանում ես։ Ամեն անգամ, երբ որ դու հպվում ես Հիսուսին, քո կյանքում բանափոխվում։ Դու բժշկվում ես, դու նորոգվում ես։ Ասում է, նա կյանքի ծառ է, նա փրկության ծառ է ամեն իրան գտնողների համար։ Եթե դու Հիսուս ունես, դու փրկություն ունես։ Եթե դու Հիսուս ունես, կյանք ունես։ Ասեց, ինձ գտնողը կյանք ա գտել։ Բայց գիտեք, հաջորդ շարունակության մեջ ինչ է ասում։ Բայց նա իրան պինդ բռնողներին ա երջանիկ դարձնում։ Գիտեք, երկնքի արքայության մեջ մենք բոլորս երջանիկ ենք լինելու։ Բայց երկրի վրա երջանիկ լինելու համար նախապայման կա, պինդ բռնել Հիսուսին։ Որովհետև ընդամենը հավատալը չի կարա քեզ երջանկացնի։ Իսրայելում շատերն էին Հիսուսին հավատում։ Գիտեք, մարդիկա Հիսուսին հանդիպեցին մի անգամ, մարդիկա Հիսուսին հրավիրեցին իրանց տունը, մարդիկա Հիսուսի հրաշներին ականատես եղան, մարդիկա, չգիտեմ, առիթ եղավ ճանապարհով անցնելուց տենային Հիսուսին, բայց Հիսուսին հետևողներն էին ամենուր ներկա Հիսուսի արածներին։ Հիսուսին հետևողներն էին հասկանում իր խոսքերը։ Հիսուսին հետևողների համար էր մեկնաբանում իր առակները, որ ասում էր երկնքի արքայության խորհուրդները ձեզանից ծածկված չի։ Եթե ուշադիր եք եղել, Հիսուսը ում որ կանչում էր, մի բան էր ասում, իմ հետևից արի։ Այս է քրիստոնեությունը, այս աստվածապաշտությունը։ Դու պիտի Հիսուսի հետևից եթաս, որ դառնաս ինչ-որ մի բան։ Եթե դու Հիսուսի հետևից չեթաս, դու երբեք աշակերտ չես դառնա։ Եթե դու Հիսուսի հետևից չեթաս, դու երբեք սենց լուրջ հոգևոր բաների չես հասնի։ Եթե Հիսուսի հետևից չեթաս, դու երբեք առաքյալ չես դառնա։ Հիսուսին հետևից գնալով է, որ մարդու կյանքում բացահայտվում է իր կոչումը։ Հիսուսի հետևից գնալով է, որ Աստված ցույց է տալի քեզ, թե դու ով ես իր մեջ և ինչ պիտի անես իր համար։ Գիտեք, մարդիկ կար, մաքսավորը կանչել էր Հիսուսին, չգիտեմ, երև իր տան հերթական հյուրերի պես հյուրասիրում էր, լավ բաներ անում, բայց ինքը Հիսուսի հետ շփվում էր հավասարը հավասարի պես։ Բայց մի կին կար, որ ասում է, եկավ, այդ անուշատ յուղը կոտրեց, ոտերը ոտերի վրա, գլխի վրա, լացում էր, իր արցունքներով ոտերը թրջում էր, մազերով սրվում էր, շատ էր խոնարվում։ Այդ երկուսից որն էր լավ ճանաչել Հիսուսինովը։ Այդ կինն էր հասկացյովը։ Իր, չգիտեմ, անցյալի շատ մեղավոր լիներ իրան բարին գործակից էր դարը, որ ինքը ավելի լավ հասկանա Հիսուսի սրբությունը։ Բայց այն, որ քիչ մեղավոր էր, քիչ էր հասկաց Հիսուսնովը։ Եթե հիշում եք, տեղ Հիսուսը մի առակ ասեց, ասում է, մի մարդ երկու պարտական ուներ, մեկը 500, մեկը 50։ Ինչ էր ուզում հասկացնել։ Սիմոն, դու էլ ես պարտական ինձ, ես կինն էլ ա պարտական։ Ճիշտ է, քո առջև ինքը, քո աչքին ինքը մեղավոր կին ա, դու իրանից շատ ավելի արդար ես, բայց իմ աչքին երկուստ էլ ինձ պարտական եք։ Իմ աչքին երկուստ էլ այդ պարտքով երկինք չեք եթալու։ Գիտեք, չէ որ մենք մեզ ինչ-որ մեկից ավելի արդար ենք համարում, էդի համեմատության մեջ ա։ Բայց Աստու աչքին երկուստ էլ հավասար մեղավոր ենք։ Ուղղակի նա մի քիչ շատ ա պարտ, դու մի քիչ քիչ ես պարտ։ Բայց այդ կինը ինչ արեց, պինդ բռնեց Հիսուսին, պինդ բռնեց, այդ պինդ բռնելով ինքը խոստում ստացավ, ասեց, ով կին, գնա, քո մեղքերը քեզ ներված են, գնա խաղաղությունով։ Այդ պինդ բռնելն է ասում, որ երջանիկ ա դարձնում մարդուն։ Հակոբը, որ պինդ էր բռնել հրեշտակին, շատ պինդ էր բռնել,
Այդ պին բռնելուց ինքը օրհնություն փոկեցր Հեշտակից։ Այդ պին բռնելուց հետո ինքը օրհնություն ստացավ։ Այդ պին բռնել այնքան դուր եկավ Աստծո, որ Հակոբի անունը փոխեց։ Գիտեք, Հակոբ նշանակում էր գարշապար բռնող։ Բայց հետո ասես քո անունը Իսրայել պիտի լինի։ Քո անունով ես ուզում եմ, որ ժողովուրդ լինի, քո անունով ես ուզում եմ, որ ազգ լինի։ Թեկուզ Աբրահամի սերունդով էր համարվում Իսրայելը, բայց Հակոբի անունով կոչվեց այդ ազգը, որովհետև շատ դուր եկավ այդ պին բռնել Աստծուն։ Հավատա այսօր Աստված նույնը ցանկանում ամեն մեկիս համար, որ մենք այդպես պին բռնենք։ Եթե դու Քրիստոսին պին բռնես, քո ընտանիքը կփոխվի։ Եթե դու Քրիստոսին պին բռնես, քո հարցերը կլուծվեն։ Եթե դու Քրիստոսին պին բռնես, քո կյանքում հրաշք կկատարվի։ Անհնարին բանա, որ դու իրան պին բռնես ու ինքը քեզ չորնի։ Անհնարին բանա, որ ընկինը ասում է՝ միայն նրա քղանցքին։ Գիտեք, այդ ամբողջը ճեղքում էր։ Ամբողջը ճեղքում էր այդ կինը, որ օրենքով ինքը իրավունք չունի ընդհանրապես ամբողջի մեջ լինելու։ Օրենքով ինքը իրավունք չունի ոչ մի տղամարդու հետ հաղորդակցվելու, օրենքով ինքը իրավունք չունի առավել եւս Մեսիային մոտենալու, բայց նա հասկացել է, որ դա իր պահն է, դա իր հնարավորությունն է։ Ասում են՝ միայն նրա քղանցքին բռնեմ։ Ինքը պին բռնել էր Հիսուսին արդեն իր մտքի մեջ, իր որոշումների մեջ։ Ինքը գնաց քղանցքին կպավ ու իր կյանքում ինչ եղավ, Աստծո զորություն արձակվավ իր համար։ Հիշում եք, Հիսուսը մի բան ասեց, ասում մեկը կպավ ինձ։ Ամբող էր, բոլորը հրմշտում էին, գիտեք, այդ ժամանակ Հիսուսին տենալը այդքան հեշտ բան չէ, որովհետև ամմիշտ ինքը շրջապատված էր մարդկանցով։ Մի տեղ էլ տեսան ճարճկա, տանիքից իջացրեցին դեմը, էլի քանդեցին, չգիտեմ այդ պին տանիքը քանդեցին, բայց իրան հրաշքը կատարվավ։ Պետրոս անգամ չհասկացավ Հիսուսն ինչ ասում։ Ասմա վարդապետ, բոլորը քեզ զրմշտում են, մի քիչ որ մարդկային էս մտածում լոգիկայից դուրս է, էլի, բայց Հիսուսը ուրիշ կպնելու մասին էր խոսում, այս ֆիզիկական հպումի մասին չէր խոսում, որ մեկը ինձ կպավ հավատքով, մեկը պին բռնեց ինձ։ Ու գիտես իր կյանքում ինչ վիճակ էր, գիտեք, 12 տարի հիվանդության մեջ, իր ասմա ամբողջ ունեցվածքը ծախել տվել էր հիվանդ բժիշկներին, վիճակը ոչ թե կայունացել էր, ավելի էր վատացել։ Բայց երբ որ ինքը պին բռնեց Հիսուսին, իր կյանքում այդ հրաշքը կատարվավ։ Մի օր մի քարոզիչից լսել եմ, ասում է, եթե Քրիստոսը քո համար դառնա ավելի իրական, քան քո խնդիրները կլուծվեն։ Շատ ժամանակ խիչի լուծում, որտեվ այն քո խնդիրներն ավելի իրական է քո համար, քան Քրիստոսը։ Եթե Քրիստոս քո համար ավելի իրական դառնա, քո կյանքում այն չլուծվող հարցեր կսկսեն լուծվել։ Դրա համար պին բռնի, նա իրան պին բռնողներին երջանիկ է անում։ Աղոթների մեջ պին բռնի Աստծուն։ Ցրի, բոլոր մտքերը ցրի, բոլոր խանգարող բաները ցրի, չգիտեմ հեռախոսըդ անջատի, ամեն բան արա, որ քո կենտրոնացումը Աստծո վրա լինի։ Գիր քեզ կարդում, ամեն բան արա, որ դու գտնես դրա մեջ Աստծուն, գտնես դրա մեջ Աստծո խոսքը, ու անպայման հայտնությունով Աստված կայցելի քեզ։ Գիտեք, Աստված առատաձեռն Աստված է, շատ առատաձեռն Աստված։ Մենք մի քիչ որ նյութական է մեր միտքը ավելի շատ, մենք որ օրհնություն ասում ենք, ավելի շատ գնում նյութական կողմի վրա, նյութականը որ նայում ես, քո նյութականը շատ շատերի նյութականից ավելի հետ է, դու սրանով որ չափում ես Աստծո օրհնությունը կամ Աստծո առատաձեռնությունը, շատ ժամանակ ընկնում ես հուսահատության մեջ։ Բայց գիտես, եթե դու հոգևոր մտածես, գրված ասում է, նա, որ իր որդին չխնայեց, քեզանից չխնայեց իր որդուն, նա, որ իր որդուն չխնայեց, ասում է, ինչպես նրա հետ ամեն բաները չի շնորի ձեզ։ Այսինքն, եթե Աստված իր լավագույնը տվել է, հետի գիտեք ինչի նման է, մեկը քեզ տունը օրինակ նվեր տվե կամ ավտոմեքենա նվեր տվե, դրանից հետո դու սպասում ես, որ այդ մարդը քեզ չգիտեմ, ավտոյի մեջ մատել են բան տա, որ կախում ես, դուխիները հոտ է գալի, ու սպասում ես, տենաս կտա էսի, թե չի տա։ Ասենք ավտոտողի համար այդ մի հատ աքսեսուարն ինչ է, կամ տունը տվելա, հիմա էլ սպասում ես, տան դեմի են կովրիկը կտա են, որ գրածա վելքոմ, համեցեք, հավատացեք, ճիշտ է, հումոր էսի, բայց շատ ժամանակ մենք սենց ենք մտածում Աստծո մասին։ Նա, որ իր որդին չխնայեց, դրա հետ ոչ մի բան չի խնայի քո համար։
Եթե ճիշտ մեն այս խոսքով ասեմ, ռեգուլով կեն ճիշտ լինի, սենց օրհնության հեղեղներ կգան քո կյանքի մեջ։ Եթե դու տեն շանաչես ասում, որ Աստված քեզանից ոչ մի բան չի պահում, ոչ մի բան չի ափսոսում, չկա մի բան, որ Աստված ասի ափսոսա, չեմ ուզում քեզ տամ։ Գիտեք, սենց թյուր կարծիք կա ժողովրդի մեջ Աստծո մասին, եթե ավելի շատ աշխարհում են ասում, ասում են Աստված շատ չհամարի, ասենք մարդը մի երկու բան հասելա, չգիտեմ, մի քիչ ձեռբերումներ ունի, ասում Աստված շատ չհամարի, Աստուն ճանաչում են տենց, չգիտեմ էլի, սենց մի բան ունեցար, կասի հոպ, էսի շատ ա քեզի, կեսը վերցնում եմ, տենց բան չկա, Աստված եթե իրա որդուն շատ չի համարի, ոչ մի բան շատ չի համարի քեզ, ուղղակի չճանաչելու արդյունքում մենք շատ ժամանակ, գիտես, սենց աղերսանքով ենք մոտենում Աստծուն։ Գիտեք, ծառան ա, որ ասում ա, ծառայի աչքերը ա տիրոջ ձեռների վրա ա, բայց որդի, եթե որդի ա, ինքը հասկանում ա, որ ինքը ժառանգորդ ա, եթե որդի ես, դու համասեփականատեր ես, եթե որդի ես, ուրեմն մնացածն էլ ա քեզ պատկանում, շատ կարևոր ա, որ Աստված ասում ա, մեզ ծառայության հոգի չի տվե, մեզ որդեգրության հոգի ա տվե, այնքան կարևոր ա, որ մենք հասկանանք, որ մենք որդիներ ենք, ոնց որ են առակի մեջ հայրն ասում ա, որդիս, ինչ որ իմնա, բոլորը քոննա, ինչ որ իմնա, նաև քոննա, այդպես մոտենանք Աստծուն, պին բռնենք Աստծուն, որ իրա ժառանգությունը գա մեր կյանքի մեջ, մի հատ տրամաբանություն էլի, ասենք Աստված, գիտեք, Աստծո որդի լինել դրանից բարձր կոչում ասեմ, դրանից բարձր դիրք չկա, թե երկնքում, թե երկրի վրա, երկնքում էլ չկա դրանից բարձր դիրք, շատ հրեշտակներ չեն ունենալու են կարգավիճակը, որ դու ունես Հիսուս Քրիստոսի մեջ, շատ բյուրավոր հրեշտակներ, որ մեզանից զորությունով ու կարողությունով բարձր են, դա իհարկե մեր վաստակը չի, դա Աստծո նվերն ա, չկա երկրի վրա էլ չկա դրանից բարձր կոչում, երկրի վրա թե երկրավոր կոչումները վերցնենք, թե հոգևոր կոչումները վերցնենք, եթե երկրավոր կոչումները, չգիտեմ, ամենաբարձր տեղ, որ մարդիկ հասնում են, դա թագավորելն ա, թագավորելով հանդերձ մահկանացու, թագավորելով հանդերձ անաստված, բայց երկրի վրա կա մի կոչում Աստծո որդի, մենք հիմա ստեղ նստածներս, մենք մեր տարբեր չափերն ունենք Աստծուց, տարբեր պարգևները, չգիտեմ, տարբեր շնորհքները, բայց այն ինչ որ ամենաբարձրն Աստված բոլորիս ա տվել, օրինակ ասենք մեկս հովական ծառայության մեջ ա, մեկ ավետարանչության մեջ ա, չգիտեմ, տարբեր ծառայություններ կան, գիտես, դու մի մտածի, որ այդ ծառայությունով ինչ որ տեղ ես ուզում հասնես, որ դա լինելու ա քո բարձրագույն տեղը, չէ, տես, որ մտածում ես, ընկնում ես ուրիշ մի հատ, չգիտեմ, լաբիրինթոսի մեջ, քեզ մտածում ես, դու սենց ինչ որ մի հատ տեղ պիտի հասնես, որ դա դու պիտի վաստակես, այո, ծառայության առումով շատ բարձր տեղեր կա, որ լավ կլինի հասնես, բայց ամենաբարձր տեղը մենք բոլորս արդեն հասել ենք, այն Աստծո որդու դիրքին, Աստծո որդու կոչմին մեզ բոլորիս Աստված հասցրել ա, այն, չգիտեմ, կողակողոտ նստած ա մեկը, որ մտածում ես ասենք ինքը նոր ա, կամ չգիտեմ, շատ բան էլ հոգևոր կյանքում չկա, այդ իրա նոր լինելով, այդ իրա շատ բան չիմանալով, կամ շատ բան չանելով հանդերձ, Տերը արդեն իրան ամենաբարձր կոչումը տվել ա, այո, մենք պիտի ճանապարհ գնանք, բայց երբեք չմտածես, որ այդ ճանապարհով ես դու հասնելու ամենաբարձր տեղին, ամենաբարձր տեղը մեզ շնորված ա, Աստծո որդի լինելը, այս ամեն ինչ ասում եմ, որ դու պին բռնես ուղղակի, ուղղակի ասում ա, համարձակ մոտեցեք շնորհքի աթոռին, ուրեմն մյուս համարը Մաթեոսի 13:31, չկարդամ, ասեմ, մանանեխի հատի առակն ասում ա, երկնքի թագավորությունը կնմանվի մանանեխի հատի, որ ամեն սերմերից ամենափոքրն ա, վերցնում ես, դնում ես, ասում ա, բայց հետո բոլոր բույսերից ավելի մեծ ա դառնում, սա երկնքի թագավորության հետ համեմատում, գիտենք մենք, որ սերմը դա խոսքն ա, խոսքն էլ հենց ինքը Քրիստոսն ա, Քրիստոս այսօր ծնվել ա մեր կյանքում, մենք գիտենք, որ վերստին ծնունդով Քրիստոս գալիս ա մեր կյանքի մեջ, բայց գիտես, այնքան վատ կլինի, որ քո Քրիստոս քո կյանքում մնա այդ մանանեխի հատի չափ,
Գիտեք, աշխարում շատերի համար Քրիստոսը լել մանանեխի հատիկ էլ չի դարել։ Շատերի համար Քրիստոսը ընդհանեն իրանց պատի են մի քանի նկարներն են։ Շատերի համար Քրիստոս, չգիտեմ, են մի քանի խաչերն է, որ վզներից կախվում է։ Հիմա գիտեք, ուժեղ քննարկում է գնում Հայաստանում Քրիստոսի արձանի հետ կապված։ Որ մեզ պիտի պաշտպանի այդ արձանը։ Շնչավոր մարդ ասում Աստծո հոգու բաները չի հասկանում։ Իսկ եթե արձանը մինչև հիմա չկար, մենք անպաշտպան էինք, արձանը գալու է պաշտպանված ենք լինելու։ Արձանը հենց եկավ Հայաստանը առաջ հայթալու։ Հասկում ես, որ չկա դրա մեջ ոչ մի բան։ Քրիստոս ընդամենը մեկի համար, չգիտեմ, արձանի տեսքով է։ Մեկի համար, չգիտեմ, ընդամենը մի հատ կինոֆիլմ է Քրիստոսի կյանքը, բայց մեր համար հարություն առած Տեր է։ Մեր համար Քրիստոս պիտի մանանեխի հատը լինի, ու այդ հատը պիտի շատ մեծանա։ Գիտես, մեր կյանքում պիտի այդ կանգը չլինի, մենք պիտի անընդհատ այդ սերմը մեր մեջ աճի, Աստծո խոսքի սերմը մեր մեջ աճի։ Որ գրված ասում է, թող Աստծո խոսքը ձեր մեջ, չի ասում ոմանց մեջ, չի ասում ծառայողների մեջ, չի ասում հատուկենտ քարոզիչների մեջ, ասում է Աստծո խոսքը թող ձեր մեջ, եկեղեցուն ասում, առատությունով բնակվի։ Ոնց է պահի տակ մտքովդ մի հատ խոսք անցնի, հիշես, առատությունով բնակվի։ Եթե Աստծո խոսքը քո մեջ առատությունով բնակվի ամեն իմաստությունով, գիտես, քո մեջ կբնակվի Աստծո ներկայությունը, քո մեջ կբնակվի Աստծո զորությունը, քո մեջ կբնակվի Աստծո օծությունը, յուղը, քո մեջ կբնակվեն Աստծո հրաշքները, Աստծո նշանները, որտեղ կա Աստծո խոսքի առատություն, ընդտեղ դրան հետևում են բոլոր տեսակի հրաշքները։ Սա էլ է պինդ բռնելու արդյունք։ Եթե դու պինդ ես բռնի Աստծուն, դու նաև պիտի պինդ բռնես Աստվածաշունչը։ Դու պիտի պինդ կարդաս Աստվածաշունչը։ Սա պիտի լինի քո ամեն օրվա ընթերցանվող գիրքը։ Ամեն օր հասկանաս, որ դու սանո պիտի լցվես։ Եթե դու պինդ ես բռնի Աստծուն, դու նաև պիտի պինդ բռնես աղոթքի կյանքը։ Դու նաև պինդ պիտի բռնես եկեղեցու աղոթքի կյանքը։ Եթե դու պինդ ես բռնի Աստծուն, դու նաև պիտի պինդ բռնես քո ծառայությունը։ Գիտես, չի կարա մեկը պինդ բռնի Աստծուն ու ծառայության հետ թույլ վերաբերվի, չկա տես բան։ Չի կարա մեկը Աստծուն ասի, ես պինդ եմ բռնել, բայց եկեղեցու հետ իմիջիալոց վերաբերվի։ Չի կարա տես բան լինի, մեկը ասի, ես Աստծուն պինդ եմ բռնել, բայց Աստվածաշունչը բացում եմ շաբաթը մի անգամ, կամ չգիտեմ, ամիսը մի անգամ, կամ վերջի անգամ չեմ հիսում, եփեմ բաց է։ Եթե դու պինդ ես բռնում Աստծուն, դու նաև պիտի պինդ բռնես իր խոսքը։ Եթե դու պինդ ես բռնե Աստծուն, դու պիտի պինդ բռնես քո բոլոր ծառայությունները։ Ես էլ եմ ասում, ոչ մի ծառայություն քեզ տկարացնելու համար չի։ Այն ծառայությունը, որ դու անում ես, դա քեզ զորացնելու համար է։ Այդ ծառայության միջոցով Աստված քեզ աճեցնում։ Այդ ծառայության միջոցով Աստված քեզ հայտնվում։ Գիտես, մարդ եթե ասում ենք մասնագետ է, պիտի գործ անի, որ մասնագետ դառնա։ Մարդ եթե գործ չի անում, ո՞նց կարա դառնա մասնագետ։ Մարդը եթե ինքը ասենք եկեղեցու մեջ չի, ծառայության մեջ չի, ո՞նց կարա ինքը ասենք զորանա։ Եթե ուշադիր եք եղա Աստծո խոսքում, ամենազորավոր մարդիկ։ Լավ, վերցնենք առաքյալներից Պողոսին կամ Պետրոսին։ Իրանք ինչի հաշվին էին զորավոր։ Իրանք իրենց ծառայության հաշվին դառան զորավոր։ Այդ հայտնությունները, որ Պողոսին Աստված հայտնում էր, ինչի հաշվին էր հայտնում։ Գիտեք, չէ Պողոսը մի բան որ կարդում զարմանում ես։ Պողոսը չէր հպարտ, իր ինչ ասեմ, հպարտանալու գայթակություն նրանից չի, որ ինքը արտաքին լավ տվյալներ ուներ։ Չգիտենք, միգուցե շատ բարետես տղամարդ էր, գրված չի։ Դավիթի մասին գրած է, որ գեղեցիկ գեղեցկադեմ, կարմրաթուշ։ Պողոսի մասին գրված չի։ Իր հպարտանալու գայթակություն նրանից է, որ իր միջոցով մի քանի եկեղեցի է հիմնվել։ Իր հպարտանալու գայթակություն նրանից է, որ ինքը շատ առաքյալներից արդեն ծառայության առումով առաջ էր անցել։ Ասում էր, որպիսի հայտնությունների առավելության պատճառով չհպարտանամ։ Գիտես, այնքան հայտնություններ էր ստանում։ Եթե գերբնական բան է, հին կտակարանը կարդաս, նոր կտակարան գրես։ Դա մենակ Աստված կարա անի։
մարդու մեջ։ Գաղատասի մեջ ասում է, ավետարանը ասում է Պողոսը, ես ուրիշից չստացա, ես ուրիշից չսովորեցի, հենց Աստուծ, Հիսուս Քրիստոսից ստացա։ Որտև գիտեք, ինքը մի տեղ ապաշխարեց, որ էլ մի անգամուց անցավ զառայության, ինքը այդ առաքելական խմբի մեջ չէր միշտ, ոնց որ շատերը առաքելական խմբի հետ էին ծառայում, Երուսաղեմի եկեղեցու հետ չէր, եպիսկոպոսների հետ չէր, ինքը ավելի շատ մենակ էր, հետո իր այդ մարդիկ վերցեց, բայց ինքը այդ մենակ տեղում, այդ որ մենակ տեղում, ասում եմ, երբ որ ես գնացի Երուսաղեմ, առաքյալները, որ ինձանից առաջ կային, ինձ մի բան չսովորացին, որ ես չգիտեի։ Ինքը այդ մենակ տեղում այնքան բան էր ճանաչել Աստծո մասին, այնքան հայտություններ։ Ոնց որ Դավիթը մենակ տեղում այնքան էր ճանաչել Աստուն, որ ամբողջ Իսրայել այդքան ճանաչողության չէր հասել տարիներով։ Դրա համար, երբ որ ինքը կանգնեց Գողիաթի առաջ, այն որ Սավուղից սկսած, Սավուղի տղա Հովնաթանից սկսած ու բոլոր զորավորներից ավարտած, վախով բռնված էին Գողիաթի համար։ Չկար մեկի մեջ համարձակություն կանգնելու Գողիաթի առաջ։ Բայց Դավիթ այդ մենակ տեղում այնքան էր ճանաչել Աստուն, հլը մի քիչ էլ զարմանքով էր ասում, մեր ես ո՞վ ա։ Ես ո՞վ ա, որ Աստծո զորքերի նախատում ես, անթլպատ փղշտացին։ Ու ինչի վրա իր վստահությունը Դավիթի։ Աստծո վրա էր, իր ուժի վրա չէ իր վստահությունը։ Ասում էր, դու ինձ վրա գալիս ես գեղարդով, սրով, նիզակով, ես քո վրա գալիս եմ Իսրայելի զորքերի Տեր Աստծո անունով։ Գողիաթն ասում էր, արի ես քո գլուխը կվերցնեմ, կտամ երկնքի թռչուններին, Դավիթը մի հատ ուրիշ բան ասում, ասում է, ես քո գլուխը կտրեմ, քո զորքն էլ կտամ երկնքի թռչուններին։ Մեծ վստահություն, ինչի արդյունք էր, պինդ էր բռնի Աստծուն։ Որտև Դավիթը, այն որ հորը հնազանդ գնացներ գառներին պահել, ինքը հասկանում էր, որ սա չի իր միսիան, սա չի իր առաքելությունը։ Ինքը ընդեղ սահմոսներ էր գրում, ինքը ընդեղ երկրպագության մեջ էր, Աստծուն փառաբանելու մեջ էր, ինքը այնքան բաներ ընդեղ հասկացել Աստծո մասին, որ շատ, չգիտեմ, միգուցե հիմիկվա շատ փառաբանության խմբեր հենց չեն հասկացել, որ ով Աստված, որտեղ ինքը սահմոսներ էր գրում, սահմոսներ, որ դառան ավետարանի մի մասը, պինդ էր բռնել Աստծուն։ Էս ա մերը, պինդ բռնենք, որ այդ մանանեխի հատիկը չմնա մանանեխի հատիկ։ Քրիստոս ուզում է մեր կյանքում աճի ժողովուրդ։ Քրիստոս չի ուզում քո կյանքում մնա մանանեխի հատիկ։ Ինքը ուզում է քո կյանքում բոլոր բույսերից ավելի բարձր դառնա։ Ինքը ուզում է քո կյանքում քո նախկին բոլոր հեղինակություններից ավելի բարձր հեղինակություն դառնա։ Ինքը ուզում է քո կյանքում քո բոլոր սիրված մարդկանցից ավելի սիրված դառնա։ Ինքը ուզում է քո կյանքում նստի իր տեղը, որտեղ որ մենակ իրանա պատկանում։ Նստի քո սրտի գահի վրա։ Դառնա քո կյանքի տերն ու թագավորը։ Ուրեմն միտեղ կարդանք Մաթեոս 19-րդ գլուխ։ Շատ ծանոթ, շատ ուժեղ տեղը, 19-րդ գլուխ, 27 համարը։ Այն ժամանակ Պետրոսը խոսեց և ասեց նրան, ահա մենք ամեն բան թողեցինք և քո հետևից եկանք, ուստի մեզ ինչ պիտի լինի։ Ոը Պետրոսը ասում է, մենք ինքը մենակ իր անունից չէր խոսում, առաքյալների անունից էլ էր խոսում, այն որ նրանից վերև գրված ասում է, եթե անկարելի է, վերջը փրկությունը, որ ասում է, մարդու համար անկարելի է, բայց Աստծո համար կարելի է, այն որ չթողելու պրոբլեմ ունեին, Կարենը անցած անգամ, որ քարոզի մեջ ասեց երիտասարդը, որ ուշադին նամես այդ երիտասարդի կյանքը, նես չէ, որ Աստված ուզում էր զրկեր իրան, ավելի լավ բաներ առաջարկում։ Չէ, ասում էր, ինչ որ ունես ծախի դուր աղքատներին, իմ հետևից արի, երկնքում գանձ կունենաս։ Հավատացեք ժողովուրդ, այս միտքը պետք է շատ կարևոր է, որ մենք հասկանանք, մենք մեզանից ոչ մի բան չենք կարանենք Աստծուն։ Մենք ինչ որ անում ենք Աստծուն, նախորոք արդեն վերցրել ենք Աստծուց։ Այն մի տաղանդ ունեցողի առաջ հիշում եք, ասում է, Տեր, ես գիտեի, որ դու խիստ մարդ ես, ընդեղից ես վերտում, որտեղ չես դրել, ընդեղից ես հնձում, որտեղ չես ցանել, բայց իրականում ինքը ճիշտ չէր ասում Աստծո մասին, բայց տաղանդ տվող ով էր, այսինքն ինքը իր տաղանդի բազմապատկումն էր պահանջում,
Ինքը որ գա մեզանից ոչ թե պահանջելու է որ մենք մեր կողմից ինչ ենք արել, ինքը մեզանից պահանջելու է այն շնորհքը որ տվել է մեզ, դրա բազմապատկումը մեր կյանքում։ Այն շնորհքը որ տվել էի քեզ, խոսալու շնորհք էի տվել, աղոթելու շնորհք էի տվել, ավետարանելու շնորհք էի տվել, չգիտեմ մարդկանց օգնելու շնորհք էի տվել, մարդկանց խորհուրդալու շնորհք էի տվել, տարբեր շնորհքներ էի տվել, ինքը դրա բազմապատկումն է քեզանից պահանջելու։ Ինքը քեզնից երբեք չի պահանջի մի բան, որ դու քո կողմից խիչ ես արել իրան։ Դավիթն էլ սա լավ էր հասկացել։ Ասում է, ով եմ ես, որ սենց ընծակ առնամ քեզ տամ։ Ինքը հասկանում էր, որ ով է ինքը իրականում։ Այն նույն տղեն էր, էլի հիշում էր, որ ես, եթե դու չլներ, ես այն գառնարացնեի, որ չգիտեմ, այսօր ես քեզ մի հատ ընծա եմ տալի, որը տոնաների ոսկի է, տոնաների արծաթա, չգիտեմ ինչքան բաներ տաճարի համար, գանձեր։ Ասում է, քեզանից առած եմ տալի քեզ։ Սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք, որ Աստված մեզանից սպասում է այն բաները, որ մեզ տվել է արդեն ինքը։ Գիտես, ինքը քեզ օրհնել է, դրա համար ասում, ընծայով արի տիրոջ տունը։ Ինքը քեզ օրհնել է, դրա համար ասում է, տասանորդդ բեր Աստծո տունը։ Չնայած որ դրանից հետո ավելի մեծ օրհնության խոստումներ կա։ Ստեղ Պետրոսն ասում է, ինչ կլինի մեզ, ամեն բան թողել ենք։ Փառք Աստծո, երանելի վիճակ։ Երանի մենք բոլորս այս վիճակը ունենանք ու հասնենք այս վիճակին, որ Աստված երբ որ մատը կդնի մեր կյանքում մի բանի վրա, կարողանանք դա թողենք։ Տեսեք Աստծո Հիսուսի պատասխանը։ Հիսուսն ասեց նրան, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե դուք, որ իմ ետևիցս եկաք, տեսեք, նորից նախապայմանը ետևից գնալն է, ետևից գնալով է, որ մարդ դառնում է ինչ-որ մի բան։ Դուք, որ իմ ետևիցս եկաք, մյուս անգամ գալուստին, իր երկրորդ գալուստին, որ մարդի որդին իր փառքի աթոռի վրա կնստի, դուք էլ 12 աթոռի վրա պիտի նստեք, Իսրայելի 12 ցեղերը դատելու։ Հլը նայք, Աստծո տվածը, Աստծո արածը ու առաքյալների թողածը։ Առաքյալները թողել էին, չգիտեմ, ասենք իրանց ձկնորսությունը կամ իրանց գործը կամ չգիտեմ իրանց անցյալը, դարձել են Քրիստոսի հետևորդը։ Պետրոսն ասում է, հիմա մեզ ինչ կլինի։ Լավ, սրանք չեն կարում թողեն, բայց հո մենք ամեն բան թողել ենք։ Ես ասեմ, երանելի ես դու, որ Հիսուսի համար ինչ-որ բաներ թողել ես։ Դրա դիմաց շատ մեծ վարձատրություն է սպասվում քեզ։ Ասում եմ, երբ որ ես երկրորդ անգամ կգամ, կնստեմ իմ փառքի աթոռին, գիտեք, այն ժամանակ Հիսուսը որ եկավ, էլ ծառայի կերպարանքով չի գալու։ Այն որ ծառայի կերպարանքով էր եկել, այն որ մարդու մարմին էր հագել, այն որ կնոջի սնվել էր, այն որ խոնարհ Աստծո գառն էր, այն որ քավության համար էր եկել, երկրորդ անգամ էլ այդպես չի գալու։ Երկրորդ անգամ ասում է, ազգերը կտեսնեն Աստծո որդուն գալուց երկնքով, զորությունով ու հրեշտակների ու սուրբերի մեծ բանակով, ու գիտես կաղաղակեն, այն որ Քրիստոսին ծաղրում էին, ոմանք ապտակում էին, ոմանք անգամ թքեցին վրեն, անարգեցին, չգիտեմ, բոլորը, բոլոր ազգերը, բոլոր դարի եղաժողովուրդը, այն ժամանակ կաղաղակեն կասեն, գալիս է երկնքի ու երկրի Տերը։ Ասում է, այդ ժամանակ, որ ես գամ, դուք 12-ը 12 աթոռների վրա կնստեք։ Իսրայելի 12 ցեղերը դատելու։ Դե հիմա համեմատեք, ասենք, ես չեմ, դուք եք։ Առաքյալների թողածը ու Աստծո դրա դիմաց տվածը։ Դրանք համեմատելու չեն։ 12 աթոռներ պատրաստված 12 առաքյալների համար։ Իսրայելի 12 ցեղերը դարերով սկսած դատելու համար։ Այս ինչ մեծ իշխանություն է։ Գրված ասում է Ռոմեացիների 8:18-ում է գրված։ Ասում է մեր այժմյան նեղությունները, ես գիտեմ, ըստեղ որ ամեն մեկ իր կյանքում ինչ որ չափով նեղություն ունի։ Հիմա ասում եմ, քո այժմյան նեղությունը մանավանդ այն նեղությունները, որ հավատքի պատճառով են։ Քո այժմյան նեղությունները արժանի չեն համեմատվելու այն փառքի հետ, որ Աստված պատրաստել է քո համար։ Քո այժմյան դժվարությունները, որ դու կրում ես առաջների մեջ, արժանի չեն համեմատվելու այն փառքի պսակի հետ, որ Աստված պատրաստել է իրան ծառայողների համար, իր ժողովրդի համար։ Դու իմացի, եթե դու մի փոքր բան անում ես Աստծո համար, Աստված դրա դիմաց քեզ տալու է շատ ավելի մեծը,
անհամեմատ մեծը։ Եթե մարդը կարար բերեր, ասեր ես, չգիտեմ, 5 հաց, 2 ձուկ ունեմ, եթե մարդը մեկ իր կողմից կարար բերեր, բա Աստծո ձեռների մեջ դա ինչ էր դառնում։ Աստծո ձեռների մեջ դա գիտեք ինչ դառավ, որ 5000 հոգին կերան, գրվածա կուշտ կերան, գիտեք 5000 հոգի կուշտ ուտելու համար տոննաներով հաց է պետք, տոննաներով ձուկ է պետք։ Հլետ 5000 հոգին էլ տղամարդիկ են մենակ հաշված, եթե 5000 տղամարդ, գոնե 5000 էլ կին երեխա կլինի, եթե ոչ ավել, 10000 հոգին ուտելու համար տոննաներով հաց, տոննաներով ձուկ է պետք, բայց բերել էին 2 ձուկ, 5 հաց, ավելացածն էլ 12 զամբյուղեր, փշրանքները հավաքեց, Քրիստոս չէր ասել հավաքեք, որ մյուս անգամ փշրանքներն եք ուտելու, փշրանքները հավաքեք, որ վկայությունը մեծ լինի, որ սեղաններից ավելացածը 12 կողով է։ Հիմա քո այժմյան նեղուստային արժանի չեն համեմատվելու այն փառքի հետ, որ պիտի գա։ Իմացի մի բան, սիրելի աղբեր, սիրելի քուր, այն ինչ որ անում ես, դրա դիմաց քեզ մեծ վարձատրություն է սպասվում։ Այն ինչ որ անում ես, եթե ասում անգամ մի բաժակ ջուր էլ տալիս ես, չգիտեմ, գնացել ես մեկին այցելության, աղոթել ես, մի հատ պլիտկա ես տարել, մի հատ բամբաներ ես տարել, մի կտոր հաց ես տարել, դրա դիմաց քեզ մեծ վարձատրություն է սպասվում։ Եթե այդ մարդն էլ չգնահատի, եթե այդ մարդն էլ մոռանա, ոչինչ, ծանր չտանես երբեք, իմացի, որ Տերը ոչ մի բան չի մոռանալու։ Քո տված մի բաժակ ջուրը Տերը չի մոռանալու, քո արած մի աղոթքը Տերը չի մոռանալու, այն որ քո միջոցով մի հոգի փրկվելա, կյանքա ստացե, Տերը դա երբեք չի մոռանալու։ Իմացի, այն քո ապաշխարած օրից մինչև այս օրը, ինչ որ արել ես, Տերը դրա դիմաց քեզ մեծ վարձատրություն է պատրաստել։ Երբեք չասես, ինչ ա լինելու բա մեր հետ, բա մենք այդքան բան արեցինք, ինչ ա լինելու։ Դա Կարեն էլի անց անգամ հիշացրեց, այն թե արտազախպաներ ոնց որ, այն որ միսիոներները գալիս են, հետներն էլ նախարար է գալիս, վերջը, տենց պարքով դիմավորում են, միսիոներները նեղվում են, հետո Տերն ասում է, դուք հլը տուն չեք եկե, դուք արեք կիմանաք դիմավորելը որնա, այն որ կտենա սենց հեշտակների լեգիոները, սենց բյուրբյուրավոր, սենց մի գուցե 2 խմբի բաժանված, սենց մեջտեղից մի հատ միջանց բացած քո համար, որը տանում է Քրիստոսի գահի մոտ, այդ ենց դիմավորել է սպասում, ամեն մի Աստծո ծառայողի համար, ամեն մի Աստծո սպասավորի համար։ Շարունակության մեջ տեսեք նորից ինչ ասում, բացի այդ 12 աթոռները. Ով որ թողես տներ, կամ եղբայրներ, կամ քույրեր, կամ հայր, կամ մայր, կամ կին, կամ որդիներ, կամ արտեր, իմ անվանս համար հարյուրապատիկը պիտի ստանա, և հավիտենական կյանքը պիտի ժառանգի։ Լսեք, ասում է, հարյուրապատիկը պիտի ստանա ու հավիտենական կյանքը պիտի ժառանգի։ Դու թողել ես մեկ, ինքը դրա դիմաց քեզ տալիս է 100-ը։ Դու թողել ես, չգիտեմ, տուն, արտեր, կամ կին, կամ երեխա, այստեղ թողել են իմաստով չի, որ բաժանվում են, իսկ ինչ-որ բաներ մենք թողում ենք ծառայության համար, չգիտեմ, մի օր էլ ուշ ես գնացել տուն, քո ընտանեկան ժամը հատկացրել ես ծառայության, դե հիմնականում տղամարդիկ են ուշեթում տուն, սիրելի կանայք, եթե ամուսինը տուշ կգա տուն ծառայության պատճառով, շատ նեղը չգցես, օրհնի ասա, սենց բաների համար արժի տունը ուշ գալ, եթե հա խաղատնից հա ուշ եք տուն, էդի լավ չի, ողպալով լացել ծոմպայլ ապետ, բայց եթե ծառայության համար ուշ գալի տուն, օրհնի իրան, օրհնի ասա, փառք Աստծո, թեկուզ լավ կլեն, որ գայր երեխեքը քնած չլինեին, տենայր մի հատ երեխեքին, բայց որ մի հոգի փրկվելա, թող Աստված օրհնի քեզի։ Ուրեմն 2 համար եմ ուզում կարդանք ու սրանով վերջացնենք, Գաղատացիների 3:3-ը։ Գաղատացիներին, լավ, մեկից կարդամ, որ ավելի պարզ լինի, ով անմիտ գաղատացիներ,
Ով ձեզ հրապուրեց, որ ձեր արջեր արջև Հիսուս Քրիստոսը խաչը ելած նկարագրված էր։ Սա միայն կուզեմ ձեզանից հարցնել, օրենքի գործերից դուք հոգին առաք, թե հավատքի լսելուցը, այնչափ անմիտ եք հոգով սկսեցիք, բայց հիմա մարմնով կվերջացնեք։ Տես, այդ աճելու ճանապարհին, այդ մանանեխի աճելու ճանապարհին գայթակղություն է լինում մեր կյանքում մեկ-մեկ։ Գաղատասներին ասում ասում ասայմ ուզում ձեզ իմանամ, դուք օրենքի գործերով պահելով այսօր մկրտվեցիք Սուրբ Հոգով, թե Աստծո խոսքը լսելով, թե հավատքով։ Գիտես չէ, հիմա այդ տարածված բանկ, այդ նոր հորինած շնորհքի վարդապետություն, որ մարդիկ չգիտես, նոր են հասկացել շնորհքի ինչը։ Ուզում ես ասես, այ աղբեր, դու որ Սուրբ Հոգով մկրտվել ես, դու որ ասենք 20 տարի լեզներով աղոթում ես, խետի օրենքով էր շնորհքով, չէ՞։ Այն որ դու Աստծո որդի եք ես դավանում 20 տարի, 30 տարի, խի օրենքով մեկը դարել էր Աստծո որդի։ Այն որ դու դավանում էիր, որ ես ներված եմ մինչև քո այդ շնորհքի վարդապետության հասնելը, ես սրբված եմ եւ Աստծո զավակ եմ, խի էդի շնորհքով, չէ՞, էդի օրենքով էր։ Այսքա մի բան են ասում, որ հակասում է իրանց լրիվ անցյալ ապրած կյանքին։ Այստեղ Պողոսն ասում է, անմիտ գաղատասներ, չեք հասկանում, ասում է, ես ձեր առաջ Հիսուս Քրիստոսին, ոնց որ ասես նկար ես աշկիտ առաջ, ասում է, տես նկարագրված, ես ձեզ ցույց եմ տվել։ Դուք, չգիտեմ, մի հատ աղավաղված ավետարան չեք լսել, կամ դուք տկար մեկից ավետարան չեք լսել, դուք լսել եք Քրիստոսին ճանաչող առաքյալի բերանից ավետարանը։ Մեկը, որ ինքը լավ գիտի ավետարան ինչա, լավ գիտի Հիսուս Քրիստոսն ով է, ասում է, տենց նկարագրեցի, բայց չգիտեմ, եկել էին ոման, գիտես, իրանց հաստատությունից գցել էին իրանց, որ նորից պետք օրենք պահեք, չգիտեմ, Մովսեսի օրենքը պահեք, թլպատվեք, Մովսեսի օրենքը պարտադրում էին գաղատասներին, որ հրեաներ չէին։ Պողոս ստեղ մի բան ասում, հոգով սկսեցիք, մարմնով վերջացրեցիք։ Այս վտանգը ժողովուրդ կարա սաղիս էլ հանդիպի։ Գիտես, կարա մի օր մարդու հանդիպես, որ ինքը քեզ ասի, այ մարդ էլի Աստուն հավատա, ինչ պարտադրիա եկեղեցի եթալը։ Երևի հանդիպածը կլենք տես մարդկանց։ Այդ մարդուն, որ կհանդիպի, ասա դու քո գործով զբաղվի, ես իմ գործը գիտեմ։ Առանց վիրավորելու։ Նեմի այպես ասա, ես մեծ գործով զբաղված եմ։ Կարա մարդ հանդիպի ասի, լավ, դու էթում էթում ես, երեխեքիդ խես գցե դրա մեջ։ Նորից այդ մարդուն ասա, դու քո երեխեքի դաստիարակությունով զբաղվի, ես լավ գիտեմ իմ երեխեքին ուր եմ ուղարկում։ Կարա մարդիկ հանդիպեն, քեզ ասեն, գիտես, խելքը տվել ես դրան, գործ արա, այ մարդ, գործ արա, երեխեքիդ ապագա դիզի։ Նորից այդ մարդուն պատասխանի, ասա դու գործը տարա, երեխեքիդ ապագան էլ կառուցի, ես իմ երեխեքի ապագան ավելի ճիշտ եմ կառուցում։ Գիտես, շատ կարևոր է, որ դու քո հաստատ վիճակի մեջ մնաս։ Ստեղ եկան, ասեցին, դի թլփատվեք, ճիշտ ասեցի, հարցը հետ չէր, ուրիշ խնդիր էր։ Բայց Պողոս առաքյալ ասում է, այդ սուտ ուսուցիչներից, ասում է, մի ժամ էլ ականջ դրեցի, լսեմ, որ հնազանդվեմ իրան։ Մի քիչ լսես, տեսավ, թե բան չկա լսելու, էլ չշարունակեց էլ լսել։ Այդպես պիտի լինենք ամեն մեկս։ Եթե մի քիչ բան ես լսում, տենում ես, ասում ես, վատ հոտ է գալի, կամ ընդ էլ լսելու բան չկա, էլ շատ մի փորփրի, թերթի։ Ինտերնետը, չգիտեմ, մի տեղ ես մտել, որ տենում ես նայելու բան չի, մի անգամուս թերթի։ Մի ասա, մի քիչ, մի քիչ, մի քիչ, որ խորանաս, կարող այդ մի քիչի մեջ, մի քիչ ուրիշ բաներ ծնվի մեջդ։ Սատանը ուզածն է դա, որ մի քիչ խոր ետաս, մի քիչ ավելի շատ ապականվես։ Դրա համար մի անգամուց մերժի։ Այս խնդիրը կա, մենք որ բաներ կա, սատանան չի ուզում այդ սերմը մեր մեջ աճի։ Գիտեք, այն սերմը, որ առակը մեկնաբանում էր, առաջի բանը հենց այդ էր, որ ասում են, լսել էին սատանան մի անգամուց եկավ։ Ես հիշում եմ մեր Դավիթը, մեր, գիտեք, ֆուտբոլիստ, հիմա որ Երևանում են, իրան որ գնացինք, վկայեցինք, կարելի է ասել մահամերձ վիճակում էր, Աստված հրաշքով իրան ոտի կանգնեցրեց։ Ես մի հատ բան ասեցի Դավիթին, ասի Դավիթ, հիմա ասի տես, դու կլավանաս ու քո հին ընկերները քեզ կհիշեն։ Ես սատանան հոչի գասի, ինչ որ մարդիկ արտնացնում այդ մարդու համար, ասի զգույշ մնա, կարող է քեզ առաջարկներ անեն։ Ուրեմ անցավ կարճ ժամանակ, մի ընկեր, որ երկար ժամանակ Դավիթից տեղյակ չէր ընդհանրապես, ոնց է,
Զանգել էր առաջարկներ արել Ռուսաստան եթալու, չգիտեմ ինչ որ գործեր անելու, ասում է հիշեցի այդ ասածը, միանգամից հրաժարվեցի։ Այդեն Սատանան միանգամից, որ սերմ կա մարդու կյանքում, ուզում է շուտ գա այդ սերմի հարցը լուծի, այդ մանանեխի հատիկի հարցը լուծի, որ չաճի քո կյանքում։ Բոլոր խանգարողներին մի կողմ ես դնում։ Դու նայի քո առջև քո նպատակը, քո կոչումին, քո մրցանակին։ Ես օրինակ, որ ապաշխարեցի, դեն ժամանակ շրջապատի մեջ ուտել, խմել, ոնց որ հերթական հիմիկվա են դսի տղերքը։ Գիտես, քերներս էլ դելի տենց ուտող, խմող, հորողբերս էլ, ընձի անընդհատ ամոթանք էին տալի։ Փառք Աստծո Աստված պահեց։ Խայտին տղա իր վախտին, ուտող խմող տղա իր, հարգանք պատիվ ունեի, շրջապատ ունեի։ Եթե այդ խոսքերը իմ վրա ազդեր կամ այդ խոսքերը, չգիտեմ, այդ խոսքերը ընձի բռներ, ես հիմա հավատքի մեջ չէի լինի։ Անընդհատ էդի կար։ Տղերքի հետ խոսում էի, ասենք, մեկը Ռուսաստան էր, մեկը ընդեր խոսում էի, մեկ էլ խոսքի մեջ նորից անցնում էր այդ հին թեմային։ Արա դե լավ էր էլի առաջ կարգին իրար այդ բաներ էին կազմակերպում, տեղեր էին կետում, քեֆեր էին անում։ Գիտես, այդի ճանապարհ վրա ասենց ռեպլիկներ է էլի կողից, որ քեզ քո հաստատությունից գցի, դու քո տեղը հաստատ մնա։ Չգիտեմ, եթե առաջարկություններ կանեն անգամ գործի լավ հյուղոտ առաջարկություններ, եթե կզգաս, որ դա քեզ կկտրի եկեղեցուց, քեզ դա կկտրի քո ծառայությունից, քեզ դա կկտրի քո ընտանիքից, մերժի այդ առաջարկությունները, այդ յուղոտ առաջարկությունների հետևում մեծ թալակ կա, այդ յուղոտ առաջարկությունների հետևում յուղոտ գայթակություններ կան։ Մեկ-մեկ ես մտածում, ասում եմ, լավ, Ռուսաստան, մարդը գնաց, ասեն գնացել է Ռուսաստան աշխատելու, ստեղ օրինակ ստանում էր 200,000 դրամ, ընդեղ ստանալու է 400,000 դրամ կամ 500,000 դրամ։ Վերջ, որ ծախսերը հանում ես, կարող ասեի հետ մի 100,000 դրամի տարբերություն տա ավել իր աշխատածը, լավ թող կրկնակի լինի, բայց դրա դիմաց ինքը կտրվում է իր կնոջից, կտրվում է իր երեխեքից, կտրվում է ասենք եկեղեցուց, կտրվում է շատ բաներից, մի բան ավելանում է իր կյանքում, բայց այդ մի բանի ավելանալու դեպքում 10 բան պակասում է իր կյանքում, բայց մեզ այս կյանքում հոմենակ փող պետք չի, այո, փող բոլորիս պետք է, բայց Աստված հավատացեք ավելի շատ ուզում է, որ քո ընտանիքը զորանա, ավելի շատ ուզում է, որ դու ծառայության մեջ խորանաս, ավելի շատ ուզում է, որ դու դառնաս այն ինչ, որ ինքը նախատեսել է, որ դառնաս։ Այս գաղատասների վիճակն է, չլինի, որ մենք էլ ժողովուրդ հոգևոր սկսենք մարմնավոր վերջացնենք, չլինի, որ մենք էլ, չգիտեմ, հոգևոր սկսենք նյութական վերջացնենք, չլինի, որ Աստված մեզ օրհնեց, սրանից հետո օրհնությունը պինդ բռնում ենք, մենք մտածում ենք պինդ բռնենք օրհնությունը, որտեղ նա ինձ երջանիկ կանի, ու Աստուն արդեն թույլ ենք բռնում։ Կարենը լավ ասեց, ասում են, բաներ կա, ուզում ես բռնես, բայց հետո տենում ես ինքն ա քեզի բռնե։ Իրականում ճիշտ խոսք է դա։ Բաներ կա, դու հետևից եթում ես, այն մի հատ վիդեո կա, կարող տեսած լինեք, Facebook-ով մի օր տեսա, ասես մի հատ մարդ էր, ասես դեմից մի հատ, չգիտեմ, ասես իր կաթից ցից ա դրած, դեմն էլ գումար ա կախած։ Իր ձեռը գումարին չի հասնում, ու ինքը վազում ա, այն որ վազում ա, իր անդադար թվում ա, որ վազում ա, ինքը մոտիկանում ա դրան։ Մեկ էլ ցույց է տալի, վազեց, ու սենց կմախ դառավ իջավ գերեզմանոց։ Ես չլինի, որ մեր կյանքը տենց վազք լինի, գումարի վազք, վազում ենք, վերջում տենում ենք, որ ամեն ինչ վերջացավ, ծերացանք, հոգևոր կյանքում էլ բան չստացվավ, ստեղ էլ բան չստացվավ։ Աստու արքայությունը պինդ բռնի, մնացած Աստված կտա քեզ։ Պինդ բռնենք Աստուն, այս շարունակություն չեմ ասի, շատ կտևի։ Նորից ասում եմ, պինդ բռնենք Աստուն, նայա մեզ երջանիկ անողը, պինդ բռնենք Աստուն, մանավանդ, որ մենք չգիտենք մեր վաղվա օրը, ասում է, դու որ ասում ես, Հակոբոսի թղթի մեջ, դու որ ասում ես, գնամ այսինչ քաղաքը, մի տարի կենամ, վաճառեմ ու շահեմ, ասում է, դու որ չգիտես քո վաղվա օրը, ես Աստուխոսն ինչ ասում, դու ծրագրեր ունես հեռավոր ապագայի համար, դու արդեն դասավորել ես քո կյանքը, ոնց պիտի լինի, արդեն հաշվարկներ դրի վարածա, բայց ասումա, դու որ չգիտես վաղվա օրը, քո կյանքը ինչ ասումա, մի շոքի, գոլոշի,
Այն որ կարսուկից էս գոլոշին հելում է ու միանգամուց վարկյան հետո չքանում է։ Ասում է փոխանակ ասես։ Աստված, եթե կամենա ապրեմ, այսինքն դու վստահ ես, որ մի տարի կապրես, այդ վստահելով ինչ որ ծրագրեր ես անում։ Ասում է նա խլաս Աստված, որ կամենա ապրեմ, նոր դրանից հետո այսինչ կամ այնիչ բանը կանեմ։ Ով գիտի իր վաղվա օրը։ Դրա համար իմաստուն մարդն որ այսօրվա օրով ապրում։ Իմաստուն մարդն որ իր ներկանը ճիշտ դասավորում։ Անցյալի սխալներն արդեն անցել են։ Անցյալդ հետ չես կարա բերես։ Բայց կարաս անցյալի սխալների վրա ներկա ճիշտ դասավորես, որ ապագա սխալ չլինի։ Եթե անցյալի սխալները քեզ չեն օգնում ներկան ճիշտ դասավորելու, ապագա դե լավ ճիշտ չլինի։ Պինդ բռնենք Աստուծո ժողովուրդ ջան։ Պինդ բռնի եկեղեցին։ Պինդ բռնի քո ծառայությունները, պինդ բռնի քո հավատքը, ոնց որ Պողոս առաքյալն ասում է, հավատքս պահեցի, հավատքս պահեցի, ընթացքս կատարեցի, պատերազմս պատերազմեցի, ի՞նչ ա մնում ինձ, մնում արդարության պսակ, որ Տերը պիտի տա, թող Աստված որ բոլորս հասնենք այդ արդարության պսակին, ամեն, Տերը օրհնի ձեզ, Փառք ես Տեր, շնորհակալ ենք քեզանից Տեր, շնորհակալ ենք ամեն բանի համար, շնորհակալ ենք, Տեր, խնդրում եմ օգնիր ամեն մեկիս, Տեր, պինդ բռնելու քեզ, Տեր, խնդրում եմ, Տեր Իսուս, որ դու դառնաս մեր համար ամենակարևոր անձնավորությունը, Տեր, որ մենք վերաբերվենք քո հետ որպես ամենակարևոր անձնավորության, ամենաբարձր հեղինակություն մեր կյանքում, Տեր, որ մենք հասկանանք, որ մեր բոլոր աղբյուրները քո մեջ են, Տեր, որ պինդ բռնենք քեզ, Տեր, և դու մեզ երջանիկ անես, Տեր, որ մենք հնազանդվենք քո խոսքին և պինդ բռնենք քո խոսքը, Տեր, որ դու մեզ դարձնես այն իմաստուն մարդիկ, որոնց տները ժայռի վրա են կառուցված, շնորհակալ ենք քեզանից, թող փառավորվի Սուրբ Անունդ, որին արժանի ես, ամեն։